Իմ խրատն է նաև հետևյալը սրելու։ Երբևէ, ոչինչից չվախենա։ Եվ մանավան Թշնամուս, Թուրքի, երբեք չվախենա։ Վայ, այն անձը, որ ինքը դավաճանում էր հայրենիքին։ Դրա համար ես իմ խրատը հետևյալն է, որ միշտ իրար ձեքի բռնած մի բուր, մի խոմ, որպեսզի կարողանանք շարունակեք այս առաքելությունը, որպեսզի մեր այս հայրենիքը բավի պահպանվես, մի բուր հողն էլի մնացել եմ ես, մի բուր հողը։ Ես մի ճարս ես տեղից չեմ, Հայաստանից ունեմ չեմ, բայց եկել եմ այստեղ ծառայության, որպեսի իմ երեխեքը ձեր շնորհիվ այստեղ խաղաղ ապրեմ, հանգիստ ապրեմ, դաստիարակվեմ, հայկական կրթություն ստանամ։ Բայց այդ ձեր շնորհիվ պետք է լինի։ Ես վստահ եմ ձեր վրա, այս յուրաքանչյուր անձի վրա ես վստահ եմ։ Եվ այդ վստահությամբ ես եկած եմ այստեղ, և գիտեմ, որ մեր հայ զինվորը պետք է պահի իմ բալիկներին, և բաց իմ բալիկներին ուրիշ բալիկներին նա կպահի։